Իսկ գնացել է լիկան, գիտես չէ։ Անհնար է դուրս սենց խփես ու ինքը չլսի։ Առանց մեզ տեղը բայելու, անհնար է ինքը չու միտեղ գնար։ Կինը տա։ Չէ, կինը չի։ Ծանոթս։ Ուրեմն վաղը երեկոյան ձեր ընտանիքով սպասում ենք մեր տանը։ Նա առաջարկ, բայց երևի չի ստացվի վաղը։ Վարդանը շատ կարևոր հանդիպում ունի։ Oh my god, Stephen! Ինչ արքած ինչի կողնեցի։ Նայիլը, նա ինչ ասելա։ Ինչի՞ չասացիր, որ միացին ենք։ Որովհետև չգիտեի, այդ գես դուր գա, թե չէ որ գերուիները դիմանա։ Այն ախելքն ուրախ է, ի՞նչ երախոս չի պատասխանում։ Ես չեմ զարմանա, որ Պարսին քաջիկի հետ է։ Գնում ենք Վեգաս, Վեգաս։